Ոչ, իմացաք, ժողովուրդ, թազա արկղ ենք ստացել, գնում ենք բացենք։ Ավելի շուտ հասել ենք արդեն, հեսա կբացենք։ Էլ եկել ենք տորրենթ, հələ նայեք, նայեք ինչ սիրուն, սիրուն բաներ ա սարքած։ Էլ եկել ենք տորրենթ, արկղը, սուրպրիզ արկղը բացենք։ Չնայած սուրպրիզը որ ամենակ իմ համար ա սուրպրիզ, ինձ բացի սա գիտեմ մեջ ինչ կա։ Իմ համար սուրպրիզ ա։ Ասա գոնե մի բաժակ կոֆե տան խմենք կամ կոֆե հետ ինչ-որ մի բան։ Այ բասեյնը դատարկ ա։ Խիա դատարկ ես չգիտեմ։ Այս գնացինք արկղերին, որ գնանք տանենք ինչ ենք ստացել այսօր։ Ինչ արկղ ենք ստացել այսօր։ Ասում են հետաքրքիր բաներ կա մեջը, բայց ինձ թվում է հետաքրքիր է այն, ինչ որ չգիտես մեջ ինչ ա, թե չէ։ Հետաքրքիրը որն ա, կարևոր էժան, հա, ժողովուրդ, էժան ասեցի, հիշեցի, շատ կարևոր մի բան։ Եթե կան մարդիկ, ովքեր որ ապրում են Վալենսիայում կամ Վալենսիայի շրջակայքում ու կցանկանան այդ արկղերից որևէ մեկը գնեն, մենք ինքնարժեքով իրանց կվաճառենք, այսինքն դաժե այն ճանապարհը ծախսը, որ իրանք պետք է գնան գան, իսկ ճանապարհը մոտիկ չի, 150 կիլոմետր այստեղից, որ գնում են այդ արկղերը վերցնում բերում են։ Ինքնարժեքով կարանք տանք առանց այդ ճանապարհը ծախս, այսինքն իրանց ավելի շատ ձեռ կտա։ Մենք ապրանքը կփոխենք, ապրանքից կպրծնենք, սենց ասած, մարդիկ կունենան էժան ապրանք։ Առավել ևս այն մարդիկ, ովքեր որ ինչ-որ վերավաճառողներ են կամ, չգիտեմ, ինչ-որ խանութներ ունեն, տենց խառը ապրանքներ են ծախում, իրանց շատ ձեռ կտա, որովհետև մոտ ամենակիչը երևի մի 2-3 անգամ էժան ա Amazon-ում տեղադրված այդ ապրանքների գնից։ Հենց որ եթե ինչ-որ բան իմ WhatsApp էջը, Viber, իմ YouTube էջում կա իմ Viber ու WhatsApp համարը։ Ու նաև բջջային հեռախոսն ա, если что, զանգեք կամ գրեք, կոմենտում եք արա գրեք, ես ձեզ ուղարկեմ իմ համարը, գրեք, ես հասցեն կգրեմ, կգաք այդտեղից կվերցնեք։ Ящիկը պատրաստ է արդեն։ Կարամ я ջուր խմեմ։ Я ջուր խմեմ ու անցնենք ящիկը հանությանը։ Օ, ինչ է լավ։ Նույն չափսն է, հա, ոնց որ։ Արտաքին ծայո։ Հիմա ինչ անենք, ես կարամ արդեն սկսեմ բացել։ Բացում ենք ящիկը արդյոք։ Դուք բացել եք։ Չեք բացել, ոչ մեկ չի նայ։ Իբր ոչ մեկ չի նայ, հա։ Նա, բացենք։ Կամաց բացենք, ոչ մի բան չճղենք։ Ես մեծ տպավորություն ոնց որ դուք արդեն բացել եք մի անգամ։ Այ։ Ուֆ, ինչքան էլ բան կա, ժողովուրդ։ Մի հերթով պետք է նայենք, հա։ Մի հատ հասկանամ ես, այս ящիկն էլ լավ ավելի թե այն անցածը մեր։ Ես որ նայում եմ, սենց որ նայում եմ, չեմ կարող ասեմ, չեմ կարող ասեմ, բայց առաջինը ինչ ձեռից տակ ընկնում է հանեմ։ Մի նկարեք մեջը, մեջը մի նկարեք, ինչ եք մեջը նկարում։ Տեսեք, ինչ կարևոր բան է ընկել։ Ասենք ես սրա համար եկե ստեղ եմ հասել։ Այս ինչ է։ Ինչ եմ ես սրա համար եկե ստեղ։ Вообще ոչ մի բան չկա, պապկա է, ժողովուրդ, ինչ է, կազմ է, չգիտեմ, ինչ են ասում։ Սրա ոնց են ասում, հայերեն սրա անունը ոնց է։ Պապկա։ Պապկա ռուսերեն է, լավ, օքեյ, թող լինի պապկա։ Այսպես տանք։ Նայեք, բան այդ օֆիսների, այդ արխիվների համար, ինչ որ սենց դնում են, հիմի բայց չեմ պահում արխիվների մեջ, բայց դե ամեն դեպքում, սենց դնում ենք ստեղ, լավ։ Համարենք թղթապանակ, թղթապանակի գինը ինչքան է։ Թղթապանակ, ճիշտ ասեցի։ Թղթապանակ, ինչքան է գինը։ Թղթապանակի գինը, ստեղ ուրիշ թղթապանակ է։ 6 եվրո։ Իմ մոտից 9 է երևում, կարամ գրեմ 9։ 6 եվրո։ Լավ, թղթապանակը դնենք ստեղ։ Թղթապանակ, օրո, ես ինչ մրգեր եմ։ Ես այս մրգերը կարամ դնեմ ստեղ։ Սա միրգ չի։ Ինձ հուշում են, որ միրգ չի։ Լավ, օքեյ։ Սա գիտենք, սա ինչ է, սա ավոկադո է, իսկ սա ինչ, սա էս էլ ավոկադո, ալուրջ եք ասում։ Արա, ավոկադոյի նախա Կուբայից բերված, հա։ Սրանք որտի՞ց է բերված։ Շուկայից։ Սրանք շուկայից, սրանք Կուբայից։ Լավ, ժողովուրդ, ավոկադոներին հավատացինք, որ ավոկադո է, բայց որ սենց եմ անում, մեջի կորիզը գնում գալիս է, կարա ավոկադո լինի։ Կարա։ В общем, դնենք ստեղ։ Ինչքան է սրանց գինը։ Վարդան, նկար։ Դրանք Amazon-ում ինչքան։ Լավ, անցնենք առաջ։ Անցնենք առաջ, դնենք։ Սա ինչ է։ Պետք է բացենք։ Պետք է բացենք, նայենք։ Այսինքն ոնց որ ժողովուրդ, ունես տպավորությունը ոնց որ գյուղի հարսի օժիտ լինի։ Դնենք ստեղ։ Վես даже սենց բացվում է։ Սենց ֆունկցիա էլ ունի։ Հա, ձանավեսկա է ժողովուրդ։ Վարագույր է, ճիշտ է։ Ճիշտ գուշակեց։ Հա, վարագույր է։ Նայեք։ Վարագույր է։ Երկարությունը նայեք վարագրոջ։ Մեր վարագրոջ երկարությունը 3 մետր, հա, սա սուրբից արկղ էր, հա։ Սա գիտեք չափսերով։ Հա, նկարի, նկարի։ Նկարի մի հատ գինի իմանանք։ Բան է ինքը, ինչ որ մատերիալ է, ինչ որ, ինչ են ասում են, վիլյուր, ճիշտ է։ Արա, վիլյուր։ Վիլյուրից վարագույր է ժողովուրդ։ Չգիտեմ, չափսը ասում են 3 մետր, չգիտեմ ինչքանով է ճիշտ։ Գին ինչքան է սրա։ Մի կերպ խրճկենք էլի ներս։ Կներեք իմ ոսկեղենիկ հայերենի համար։ Ահա։ Դրեցինք ստեղ։ Գին ինչքան էր դրա։ Գինը դեռ չենք նայել։ Լավ, օքեյ, քանի դեռ գինը չենք նայել, մի հատ հասկանանք ուրիշ ինչ ենք հանում։ Ինչ է։ 40 եվրո։ Հա, կարա լինի։ 40 եվրո, ժողովուրդ։ Amazon-ում սա վաճառվում է 40 եվրոյով։ Էս ես գիտեմ ինչ է, էս պիլմենի սարքելու բան է, չէ՞։ Պիլմենիների բանն է, ֆորմա է, ասենց խմորը փռում ես վրան, սիրուն։ Մսերը դնում ես մեջը, ով որ չգիտի, ասեմ, մսերը դնում ես մեջը ու կրտնակում ես, կտրվում աստեղից ու պիլմենին դուրս է գալի։ Ես այդ հասկացա։ Երկրորդ խմորը, լավ, նկարում ես սա։ Դու նկարի երկրորդ, հա, ճիշտ է, երկրորդ մսերը որ դնում ես, վրից երկրորդ խմորն ես փռում։ Իսկ սրա գինը ինչքան է։ Նայեք, ոնց որ լուկ է լինի։ Փողոցների լուկերից են։ 6 եվրո։ 6 եվրո։ Ամենալավը սրանց ինչն է, ժողովուրդ, որ չաշխատող, աշխատող բան չկա։ Բոլորն էլ աշխատող է։ Լավ, էս դնենք ստեղ, տեղավորենք ստեղ, անցնենք առաջ։ Այ, այս։ Ինչ որ փոքր գրտնակներ են, հա, սրանք։ Փոքր գրտնակներ են, տարբեր գույներ, ինչ որ մանկական բան է։ Ես կարող եմ չէ բացեմ այստեղից։ Կարող եմ բացեմ, իհարկե կարող եմ բացեմ։ Այդ որտեղից է բացվում։ Ինչ որ տեղից բացվում է։ Ահա, այստեղից։ Հա, բայց սենց, ահա, չէ, բացվեց։ Հանեցինք։ Սկսնակների համար, բանա, սկսնակ խոհարարների համար գրտնակներ։ Սա ինչի համար է։ Պլաստիլինի Պլաստիլինի համար է, մանկական պլաստիլինների համար սենց գրտնակ եք, հա, բայց շատ անհարմար է, որովհետև սա պտտվում է, լավ, հասկացա։ Տարբեր գույների կա, 3 հատ, հա։ 3 գրտնակ։ Okay, կա սրանց գները տենանք ինչքան է, ստեղ նույն գույնի են, իսկ հիմա տարբերություն չկա։ Ստեղ 4 հատ է, մեր մոտ 3 հատ է։ 7 եվրո, լավ, անենք 6 եվրո։ Ահա, հիմա գինը նայենք, տնենք ինչքան է, 7 եվրո։ Ստեղ 4 հատ է, մեր մոտ 3 հատ է։ Գրեցինք 6 եվրո։ Մի հատ պակաս 6 եվրո։ Նորմալ է, չէ՞։ Ինչ պետք է եղել, վերցրել։ Հա, ինչքան պետք է եղել, վերցրել եմ։ Так, հանեցինք։ Հաջորդ ապրանքը։ Սրանք ավելի շատ մանկական ապրանքներ են, հա, ոնց որ այս անգամ։ Ինչ որ հետաքրքիր բան է, սրա անունը ինչ է։ Անունը ունի, չունի։ Բոնիկո։ Դուրս եկավ մեր Բոնիկոն։ Բոնիկո, նայեք, ինքը պլաստմաս չի, ժողովուրդ, այսինքն ինչ որ բան է, սիլիկոնն է, հա, ու միանում է, միանալու տեղ էլ ունի։ Այստեղից միանում է, այստեղից միանում է, Ինչ որ մի տես կա, ինչ որ մի բան որ կանանք միացնենք։ Մի հատ միացնելու տեղ գտեք։ Բայց հետաքրքիր է որ Ահա։ Հա, սա ընդամենը զայրադշնիկի բանն է, լարն է։ Ընդամենը զայրադշնիկի լարն է, ինքը սենց աշխատում է, հայ։ Լույսերը անջատեք։ Անջատեք։ Դնում եք ինքը տարբեր նաչնիկ է, ավելի շատ երեխու մոտ դնելու համար, որ երեխան գիշերը չվախենա։ Իսկ թվում է երեխան սրանից ավելի շատ կվախենա գիշերը։ Լավ, նորմալ բան է, անունը չգիտեմ ինչ է, բայց որակով բան է երևի, որ ձեռս տալի, որակով բան է ինչ որ։ Ստեղից էլ միանում անջատվում է, նայեք։ Զարյադկա դնելու տեղ էլ ունի, ինքը իր USB լարով, սա ես կվերցնեմ ինձ։ Գիշերները իմ մոտ վախենալու։ Այս էլ անցկացրինք, դրեցինք հետ ժողովուրդ ջան։ Սրա գինը ինչքան է։ Հա, տարբեր գույների միացված արդեն 22 եվրո։ 22 եվրո։ Սրա գինը 22 եվրո, նո 23 եվրո, եկե գրենք 23, են գրում 22, որտեղ 22.99 է ցույց տալի, գրենք 23 եվրո։ Պարզ էր։ Տեղափոխեցինք, սրանք էլ հանենք, որ ազատ լինի մեր դիմաց, անցնենք մյուսին, անցնենք մյուսին։ Ինձ խնդրում եմ էլի մի հատ ջուր օպերատոր։ Չկա ջուր։ Օպերատոր ինձ մինչև մի հատ ջուր բերի, անցնենք մյուս ապրանք։ Էս ես լավ գիտեմ ինչ է, որովհետև մենք սրանից ունեցել ենք ժամանակին։ Շատ ենք սիրում այս ապրանքը, այս ապրանքանիշը, բայց ինքը հատկություն ունի, որ շատ նուրբ ապրանք է, շատ նուրբ օգտագործես, թե չէ։ Դուք բացենք դրանք աշխատում է, թե չէ ինքը։ Միքսեր է, հա, ինքը միքսերն է։ Փոքր միքսեր, օրը լավ է բան է երևում, մացել։ Հա, աշխատեց։ Սուրճի հələ չէ։ Նայեք, տարբեր սուրճ, չգիտեմ, ինչ տարբեր բաներ կարող կարաս հարես։ Կոկտեյլների սուրճերի համար է։ Լավ, հիմա ես նենց մտցնեմ, որ չջարդեմ։ Լավ, մտցրեցինք։ Լավ, պտտում ենք, սենց հասկացանք։ Տեսե՞լ։ Տարբեր 3 աստիճանի բան ունի։ Չգիտեմ, շատ լավն է։ Այս էլ աշխատեց։ Գինը սրա գիտենք։ Հասկանանք գինը ինչքան է։ Նայեք, ստեղ նկարի մեջ, նայեք, ստեղ եկա։ Նկարի մեջ սուրճի կամ ինչ-որ, չգիտեմ, մրգային ինչ-որ բաներ արելու համար։ Միքսերը ու գինը 24 եվրո։ Ինչի համար է, ժողովուրդ։ Դա կաթը հարելու համար է, հա։ Բայց ես։ Դա էլ սուրճ։ Ա, մեկը կաթ հար, այսինքն որ կաթ չլի ուրիշ բան լինի, չի հարի։ Հարի, բայց դե խմորի համար չի, դե կոկտեյլի համար է։ Լավ, այս մեկը կաթ, մեկը կաթ, մեկը սուրճ։ Այ Կաթը հարում եմ, ես խի սենց դժվար դրեցի, ժողովուրդ, տեսի։ Իսկ այն մյուսի մեջ ինչ է։ Մեկն էլ, այսինքն ինչ որ տեղ պիտի լինի դնելու, որ ես շատ դժվարությամբ դրեցի։ Վա, լավ։ Իսկ այն մյուսի մեջ ես չգիտեմ դա ով կարա դնի։ Ինչ որ ձև կա, որ չենք կամնենք, սա լարն է։ Սա լարն է, որ զարյադքի դրվի, նայեք, մարտկոցը։ Կիսառուսերեն, կիսահայերեն։ Ծանր էլ է ինքը, որ նայում եք, թեթև բան չի, ժողովուրդ, ինքը ծանր բան է, ինքը շատ զգացում է, որ նորմալ ապրանք է։ Գինը 24 եվրո, չէ՞, ասացինք։ Լավ, էսի արագ դնենք տեղը, անցնենք մյուս բաներին։ Այս սրանք ստեղ։ Սրանք ոնց էր դրված, ժողովուրդ։ Լավ, սենց ես կդնենք, հետո կտեղափոխենք։ Հետո կտեղադրենք իրանց տեղերը։ Всё, այս էլ դնենք ստեղ, մաքրենք, գազը չմիացնենք։ Так, անցանք մյուս ապրանքին։ Սա ինչ է, սա ծխախոտի ֆիլտրեր է։ Ծխախոտի ֆիլտրը, մեջ ամբողջությամբ ծխախոտի ֆիլտր է, ժողովուրդ։ Անցած արկի մեջ թղթեր էին, անցած արկի մեջ թղթերն էին, հիմա ծխախոտի, դարձի պես մեզնից ոչ մեկ չի ծխում, ծխող մարդ չկա, բայց եթե ծխող մարդ լիներ, դա կօգտագործեր։ Ես դաժե չգիտեմ ոնց են օգտագործում իրանց, բայց նայեք, ինչ որ սենց Այս կողմից փակ, հա, այս կողմից փակ, այս կողմից, հա, երևի ծխող մարդիկ լավ կիմանան սա ոնց է օգտագործվում։ Քանի հատ է կա, ես չգիտեմ, էսի 1000 հատ է մեջը, նայեք։ Մեջը 1000 հատ է։ Use for բացեմ, կարող եմ բացեմ այս կողմից։ Նայեք, ոնց բացում ենք, թափվում է, լավ։ Եկեք չբացենք, եկեք հավաքենք, լցնենք մեջը։ Ու անցնենք առաջ։ Լցրեցինք մեջը, տեղավորեցինք։ Ուրիշ բան չունենք, չէ՞, սրա մեջ։ 1000 հատը, 1000 հատը մարդ ինչքան ժամ, օրը եթե ծխի, օրը եթե ծխի մի հատ, որը որ շատ խորհուրդ է տրվում, ոչ ավել։ Լավ, անցնենք առաջ։ Եվ այստեղ նայեք, ժողովուրդ, այստեղ, հա, գինը չնայեցինք մենք, եկեք 24 եվրո։ Հա, բայց 4 հատն է 24 եվրո, ժողովուրդ։ Սա 4 հատը 24 եվրո է, մեր մոտ մի հատ է։ 4 հատ վեցքան հատ է մեջ։ Եկեք հաշվենք 6 եվրո ուրեմն։ 1000 հատ է էլի, ոնց որ միշտ, ոնց որ նրա մեջ 1000 հատ է, հաշվենք այս մի հատը 6 եվրո։ Այս մեկը մնաց։ Ու անցնենք առաջ։ Օ, կշեռք։ Հա։ Իրականում կարա։ Նայեք, կշեռքը, սա ես չգիտեմ բացեմ թե չէ, նայեք։ Կշեռքը դե ինչ պիտի աշխատի կամ չաշխատի, ինքը աշխատում է։ Ամեն առավոտ դնում ես մահճակալի տակ, վեր ես կենում, կանգնում ես վրան, դնում ես քաշդ չի պակասի, դաժե ավելացել է, ջղայնանում ես, գցում ես դուրս։ Կարանք կանգնենք վրան, որ կանգնենք մի հատ վրան։ Ապա։ Դու հələ կանգնի վրան։ Սպասե կանգնեմ վրան։ 70 կիլո եմ։ 70 կիլո ժողովուրդ, պատկերացնում եք։ Այդ էլ է շորերով բանով, առանց շոր երևի 60 կիլո։ Չէ։ Մի խոսքով, սա աշխատեց։ Ֆիրման ինչ է։ Ferrari, Ferrari է ֆիրման։ Գին ունենք սրա։ Լավ է, ծանր է։ Ծանր բան է։ 15 եվրո, ես սպասում էի ավելի շատ լիներ գինը, բայց 15 եվրո է։ Լավ, գրենք 15 եվրո, թող լինի այդպես, թող լինի 15 եվրո։ Իրան էլ տուփից չհանենք, պետք չէ իրան տուփից հանենք։ Նայեք, սենց ասեմ, մեկը ինքը ճղված է։ Մեկ ասած չի օգտագործելու, եկեք մի հատ հանենք, մի հատ այս կողմից էլ նայենք, էլ ինձ հետաքրքիր է ինքը ինչ ձև է, ինչ ձև է, ինչ ունի։ Հա, նայեք, էս է։ Всё։ Մեջ ինչ որ թղթեր կան, այս թղթերը չգիտենք, ինստրուկցիան է իրա, ոնց օգտագործել, ինչ անել, ոնց օգտագործել է, որ նա կանգնում ես վրան, всё, այդքան բան։ Ահա։ Բանեցինք, դրեցինք ստեղ ու անցանք առաջ։ Անցանք առաջ, դենենք ինչ անենք, փոքր բան անենք թե մեծ։ Փոքր ենք անում թե մեծ։ Ասենք սրա համար եմ ես եկել ասել ստեղ։ Ես սրա համար եմ եկել ասել ստեղ։ Լավ թղթեր է, ժողովուրդ, էսի։ Թղթերը, մի հատ հանենք, դենենք ինչ է։ Հələ չասեք ես գուշակ եմ։ Էս ինձ թվում, նայեք, այս բանը թղթերը, էս ինձ թվում է խմորեղենի համար է ինչ որ։ Խմորեղենի համար, որովհետև սենց թղթեր դնում էին մենակ, այդ ինչ են, թավաների վրա, այո, տապակների թավաների վրա, բայց այս տիպի թավա պետք է լինի, որ դնեն այդ թավայի վրա, հա, այսինքն։ Հա, հենց այս տիպի թավա պետք է լինի։ Այրոգրիլների համար։ Քանի հատ է մեջը, ժողովուրդ, գրած է, քանի հատ է մեջը։ Չէ, թիվը գրած չի։ Բայց նայեք, էլի ահագին է։ Շատ-շատ է։ Ահագին բան կա մեջը։ Մի խոսքով, սրա գինը կա, ունենք։ Տեսեք։ Հա, բայց սրա մեջ չեն պատրաստում, փաստորեն, էսի դնում են ուղղակի մեջը, պատրաստի են արդեն դնում, հա։ Չէ, դրա մեջ Չէ, դրա մեջ պատրաստում են, որպեսզի այրոգրիլի այդ տապակը չէ։ Հա, սրա մեջ պատրաստում են, բայց այստեղ այնպես տպավորությունն է, որ նոր սենց դրել են հավի միսի մեջը։ 8 եվրո, այս ամբողջը 8 եվրո։ Այրոգրիլ։ Այրոգրիլին տեղավորենք, տեղավորենք, անցնենք առաջ։ Ահա։ Ավել հարմար ուպակովքի մեջ է։ Всё, այս տեղավորենք ստեղ։ Հանցնենք հաջորդ ապրանքին։ Դե մի հատ հարց եմ տալիս ձեզ, կուլիսների հետևում գտնվող մարդիկ։ Ես կարող եմ սա բացել։ Կարող եմ բացել։ Որտեւ Աստված չանի հանկարծ առանց հարցնելու բացես, չեք պատկերացնում ինչ է կատարվում կուլիսների հետևում։ Ես չէի ուզում սենց բացեի, բայց սենց բացվեց։ Լավ, էս ինչ է։ Տախտակներ են, մի հատ մեծ, մի հատ փոքր։ 5-5, ֆիրմայի անունը երևի 5-5, հա։ Ուրիշ ինչ պետք է լինի, 5-5, նայեք։ Ոնց էր, ոնց էին ասում։ Հայ, տախտակ։ Խոհանոցային տախտակ, այդպես էլ ասում են։ Սա մի պահ անենք, ասես նայենք։ Լավ, լավ։ Լավ, դրեցինք սա հետ։ Սրանք կանայք ավելի լավ կհասկանան որակը ոնց է ինչա, որտեվ ես իմ համար նայում եմ, ձեռ եմ տալի, ուղղակի ինքը փայտ է։ Իմ համար նորմալ է։ Սրանք ես ոնց հասկանում եմ, ջրի համար է, որ ջուրը դուրս չգնա, հա, ճիշտ է։ Իսկ մնացածը արդեն իրենք ավելի լավ գիտեն ու որակը ոնց որ բամբուկի է, բամբուկ է ժողովուրդ։ Նայեք, բամբուկ է գրած։ Բամբուկի փայտից է պատրաստված, որտեվ ձեռել եմ տալիս շատ հաճելի, ինքը տենց փայտ է։ Ես չգիտեմ բամբուկի փայտը ինչքանով է, ինչ առավելություն ունի։ Ունի առավելություն բամբուկի փայտը։ Ունի։ Երևի ավելի քիչ ջուր կքաշի կամ չգիտեմ ավելի քիչ կուռի։ Ջրադիմացկուն ավելի շատ։ Բամբուկի փայտի գինն է 13 եվրո, նայեք։ Սա մի քիչ ձևը ուրիշ է, հա, նույնը չի, բայց նույնը չի, բայց ինձ չի թվում գինը տարբեր կլինի, 13 եվրո։ Ամեն դեպքում դե եկեք գրենք 13 եվրո, մինչև մի անգամ էլ նայեմ, բայց ինձ թվում է նույն բանն է, չէ՞։ Նույն բանն է, օքեյ։ Ես մի հատ ջուր խմեմ ու անցնենք առաջ։ Այս ընթացքում կարաք կտրեք, կարաք թողեք, ես պետք է խմեմ ջուրը։ Վերջ։ Վերջում ես մի կիվին տանում եմ տուն։ Տանեցինք։ Ես կիվի եմ տանում տուն։ Նայեք, սա կոտրված է։ Սա ստեղից կոտրված, բայց ինչ է ինքը։ Ինքը ինչ է։ Ինչ է սա, ժողովուրդ։ Այս բան։ Հա, ինչ որ սառույցի ամաններ է։ Լցնում եք մեջը, ջուր եք լցնում մեջը երևի, փակում եք, սառույց է դառնում, հետո բացում եք, հա, ինչ որ սենց ինչ որ մի բան է, այս ծակը ինչի համար է, չգիտեմ, տեսեք, այստեղ ռեզին է, ռեզինից է։ Ծակերը ինչի համար է, ես չեմ կարող ասեմ, բայց հետաքրքիր բան է։ Եթե Amazon-ով նայենք, նկարը նայենք, Amazon-ով կարող ինքը բացատրի ինչ է։ Ամեն դեպքում այդ մասերն է, դաժե ես ենթադրում եմ, որ հենց տուփի մեջ է ջարդվել ինքը։ Ինչի համար այստեղ կա, նայեք, այս հենց սառույց է ստացվում, հա, սառույցը, սառույցը, հա։ Այս հենց գնդեր է ստացվում։ Սառույցի 10 եվրո, բայց 3 հատ է երևի, կամ 4 հատ է, այս մի տուփը։ Տուփի գինը 10 եվրո։ Գրենք 10 եվրո։ Դնենք տեղերը։ Մենակ դա էր ջարդված ոնց որ, մնացածը նորմալ վիճակում է։ Տեսեք, սա պլաստմաս է, սա ռեզին է։ Տարբեր գույների։ Ու ոնց հասկացա, հա, տեսեք, ջուրը, հա, ես հասկացա, լավ, բացատրեմ։ Սա փակում եք, փակը ժամանակ եք լցնում ջուրը մեջը։ Երբ որ սառումը հանում եք, ինքը սենց կոր բան է լինում, հա, սառույց է լինում։ Ճիշտ եմ։ Գիտես ինչ համար է, սառույցի գնդեր պատրաստելու համար, հա, ձեր հողավորման, ասենք, ծաղիկներ, Դե դա նայեցինք։ Սառույցի գնդեր պատրաստելու համար։ Սառույցի գնդերը տեղափոխեցինք։ Սառույցի գնդերը տեղափոխեցինք։ Լավ։ Այսպես սկսեմ ձեռս հանեմ, չեմ նայում ինչ է։ Չեմ նայում ինչ է։ Ինչ է։ Էսի вообще չի երևում ինչ է, ժողովուրդ։ About you։ Օխ։ Կտրեցի։ Օխ, հրո։ Արա, արա, ուզում եք իմանաք ինչ ա մեջը։ Նայեք ինչ ա մեջը։ Օպերատոր մի բան բեր էլի մատս կապեմ։ Թանկագին օպերատոր։ Այսի Սոֆիայի համար ինչ որ փոքր կարի մեքենա է, բայց ժողովուրդ, նայեք, պրոֆեսիոնալ կարի մեքենա է։ Պրոստը փոքր է։ Ու ինչ որ մեկը արդեն կարել է, ըստ երևույթին։ Ինչ որ մեկը արդեն կարել է։ Նայեք, մեջը թել կա։ Թելի տեղն է, բացում եք։ Սա թելի տեղը։ Թելեր կան հետը, նայենք տնենք։ Չէ, թելեր չկան։ Իրա գիրքն է, գրքույկն է հետը։ Ստեղ ինչ է։ Ստեղ արդեն նայեք, ստեղ կա։ Մի հատ կոչ ստեղ է դրվում, մի հատ ստեղ է դրվում, բայց նորմալ կարող բան է, ես ոնց հասկանում եմ։ Պրոստը մի հատ հասկանանք ինքը աշխատում է, թե չէ։ Մենք ինքը աշխատում է, թե չէ, որովհետև ինքը լարը պետք է միացնենք մի հատ, ստեղից մի հատ, կարանք մի հատ լարը ընդեղից միացրեք, ժողովուրդ։ Պեդալ էլ ունի, նայեք ինքը իրա պեդալով։ Ինձ առանձնացնեք։ Սա միացավ, լույսը միացավ, տեսեք, ստեղից։ Սա էլ այստեղի համար է, միացնում եմ։ Հա։ Վայրկյան։ Նայեք, պեդալը սեղմում եմ, ստեղ աշխատում է, բայց երևի պետքա կոչը դրած լինի մեջը կամ ինչ-որ բան լինի, որ կարող է պետքա փակվի։ Ես չգիտեմ։ Ամեն դեպս ինչ-որ բան անում է, հա։ Ասեղն էլ կա վրեն։ Աշխատեց։ Հա։ Աշխատեց, լավ։ Լավ էլ աշխատեց։ Եթե ինչ-որ մեկը ծակ շորեր, քանի միացրել եմ, ինչ-որ ծակ շորեր կա, բերեք միացնենք։ Չէ, լավ, շատ ուրախացանք։ Հավեսի ենք։ Չէ, աշխատեց, նորմալ աշխատեց։ Դե բնականաբար աշխատացնելու համար պետք է իմանաս այս թելերը ոնց գցես, ինչ անես։ Այն մարդիկ, ովքեր որ այս գործով զբաղվում են, գիտեն ինչ անեն, կանայք կամ մասնագետները իրանք գիտեն ոնց անեն, ոնց տանեն թելերը, ինչ անեն։ Այստեղ նայեք, այս թելերը հանենք, այս է բերում ինչ որ պտտում են, տանում են մի խոսքով։ Մի խոսքով, քանի որ ինքը երկար պատմություն է, իրան չենք միացրել, բայց ինքը տես ծանր բան չի։ Նայում եք, ծանր չի, բայց լրիվ պրոֆեսիոնալ է, ոնց հասկանում եմ, որ այսինքն հանգիստ, չէ, ոնց որ կարելի է ինչ որ կարել։ Ամեն դեպս ծակ նասկի կկարի։ Եթե ծակ նասկի կկարի, ուրեմն օքեյ է։ Չէ, պրոֆեսիոնալ չի, պրոֆեսիոնալի տեսք ունի, այսինքն լրիվ ոնց պատտենք, անպատասխանում, հա։ Տեղավորենք իրա մեջ, սա էլ ստեղ։ Թղթերն է դնենք, գին ինչքան էր։ Ուր է մասնիկը։ Հա, մասնիկը դնենք հետը լավ։ Գին ինչքան է։ Ընդամենը 20 եվրո։ Սա ընդամենը 20 եվրո։ Խաղալիքի համար նորմալ է։ Դնենք ստեղ, անցնենք մյուսին, դնենք ինչ կա ստեղ, ինչ կա, ինչ կա, ինչ կա։ Այսինքն շատ հետաքրքիր է, որովհետև ինքը չի երևում, թե ինչ է։ Չի երևում ինչ է ու շատ մեծ է, շատ մեծ է։ Բացում եմ։ Բացում եմ, ինքը ինչ-որ պլաստմասայից։ Սառնարան է, խաղալիք սառնարան է, հա։ Ինչ է։ Լուրջ։ Այսինքն մինի բարն է։ Բայց գարեջրի համար է, բայց ինքը ահա, ստեղից միանում է։ Այս միանում է ինչ որ։ Մի րոպե, իրա լարեր ուր են։ Հա, ունի լար հետը։ Լար ունի, եկեք մի հատ միացնենք, փորձենք միացնենք, տնենք ինքը ոնց աշխատում ստեղ։ Նայեք, հետևից շատ լավ, մոս դուրը դուրս եկավ։ Ստեղից ինչ որ մի տեղից միացնում ենք այստեղից, սա վերցրա։ Մի հատ միացրա։ Ստեղ տաքացնում է, ստեղ սառացնում է, այսինքն եւ ինքը տաք ռեժիմ ունի եւ սառը։ Սա դնում ես անջատվում է, սա սառացնում է, սա էլ տաքացնում է։ Ինչ որ ինքը այտենց, նայեք, ստեղից փչում է, տաքացնել կա։ Տաքացնել կա։ Դե ցույց է տվում, մեկը արևը, մեկը ձյունը։ Արևը տաք չէր։ Արևը մերն է, մեր տան վերևն է։ Նայեք, մի սա սառացնում ենք, դնում ենք սառի վրա ու բան։ Նայեք, տես ինքը մագնիսի պես փակվում է, պես բացվում է հեշտ։ Ու հետաքրքիր է ինքը կսառացնի, թե չէ, կսառի, թե չէ։ Ուզում եք եկեք սենց անենք, հա, մի քիչ թողենք, թող միացած մնա, տենենք եթե կսառացնի, կսառացնի, կսառի, որտեղ նայեք, լույսը վառվում է, լույսը մարգատ անում, այսինքն ինքը աշխատում է այս պահին։ Թողեք, ես երկու րոպե սենց թողենք մնա, տենենք կսառացնի, թե չէ։ Այս մի քիչ, մի քիչ, մի քիչ դիրենք ում։ Գինը ինչքան է սրա։ 33 եվրո։ 33։ Թող ինքը իր համար սառի այնտեղ։ Մենք անցնենք հաջորդ, այ, էսի ինչ է ասենք։ Էսի ինչ է, ինչի համար ասա։ Սա նրա համար է, որ գրենք երևի մեջ, այս նույն թղթի տեղը գրենք, էլի։ Լավ, մի հատ տետր, մի հատ տետր, մի հատ էլ մեծ, մեծ տետր ավելի։ Նու հաշվի առնելով մեր տետրերը, մեր ժամանակների տետրները, հիշում եք կանաչ գույնի անշուք տետրերը, հետո նոր դուրս եկան ֆուտբոլիստների դեմքերով եւ այլն եւ այլն, ու հաշվի առնելով այդ տետրերը ավելի լավ է։ Սա մենք կուրախանանք ավելի շատ սրա համար երևի, քան երեխեքը։ Սա էլ ինչ որ ոնց են ասում, այդ նոթատետր են ասում, ինչ են ասում, հա, ինչ որ նշելու համար էլի, նշումներ կատարելու համար, օրագիր, հա, երևի օրագիր։ Օրագիր չի, բայց հեն նշումների համար, ես չգիտեմ, օֆիսային բաների համար, ու տետր, վсё։ Սրա գինը, եկեք էլ չնայենք, գրենք մոտավորապես 2 եվրո, որովհետև չեմ կարծում սրանից էժան լինի, էլի 2 եվրոից ավելի էժան լինի։ Գրենք գինը 2 եվրո։ Իսկ գինը մենք արդեն գրել ենք։ Ոնց է պատահել, դա էլ գաղտնիք է, բայց գինը արդեն գրել ենք։ Լավ, այս տեղավորենք, տեղափոխենք։ Մի հատ սառնանը տնենք հələ ոնց է, ինչ արեց, աշխատեց։ Մի հատ բեր, սառնանը բեր նայենք։ Ես սառի վրա եմ դրել, բայց պես շատ լավ բան է, շատ հարմար բան է։ Բրո, տաքացնում է, կա, որ տաքի վրա եմ դրել։ Չէ, սառն է։ Սառն է։ Հələ որ ինչ-որ բան չեմ զգում ես։ Բայց այս հետևի բանն էլ պետք է միանա, ժողովուրդ, այս ֆրիկն էլ պետք է միանա, ես ֆրիկը չեմ միացրել, ես չգիտեմ ինքը ոնց է միանա, կա որ ներսից ինչ-որ տեղ ունի միանալու։ Այս ֆրիկը պետք է միանա իրա վենտիլյատորը։ Բայց ոնց է միանում, չգիտեմ։ Լավ, եկեք թողենք, թող մի քիչ մնա, կարող է աշխատի։ Ամեն դեպքում ցույց է տալի աշխատում է, որտեղ լույսերը վառված է։ Հետաքրքիր բան է։ Այստեղ երևի, բայց ինչ նպատակ ունի էլի սա, ես այդ չեմ կարող հասկանամ, ասենք մի բաժակ ջուր դնես, ինչ դնես էլի այստեղ, ասենք որ դեղ, բայց ճանապարհի համար եւ մեքենայի մեջ օգտագործ չէ, մեքենայի մեջ ինքը USB լար ունի։ Չէ, չունի։ Այսինքն չգիտեմ էլի ինչ որ հետա կամ դվիժոկով ինքը բնության մեջ ինչ որ բան անել։ Գաղափար չունենք, ամեն դեպքում այստեղ ինչ է։ Սա բռնելու համար է։ Ընդամենը բռնելու համար։ Լավ, դնենք թողենք, կարող է օրերից մի օր աշխատի։ Կարող է եւ աշխատի։ Լավ, անցանք առաջ։ Եկանք հասանք խաղերին։ Սա խաղ է, միանշանակ երևում է, որ խաղերի մեջ ենք։ Եկեք բացենք, դրանք ինչ խաղ է։ Ունի իր USB լարը, Վերջ։ Հեսա խաղալիքը։ Բայց եթե ժամացույցը, այս պետք է հանվի երևի, հա։ Այս սա պետք է հանվի երևի։ Հա, եթե պետք է հանվի, էլեմենտ դրվի մեջը, ինչ որ տեղից։ Չէ, այստեղից է միացում։ Եկեք մի հատ փորձենք դրանք աշխատում է, որովհետև կամ ժամացույցը, կամ բուդիլնիկը, հաստեղ, այստեղ կնոպկաներն են, նայեք։ Ժամացույցը կամ բուդիլնիկը կամ ինչ որ մի ինչ որ հետաքրքիր բան է։ Այս է սենց, այս միացնենք ստեղից։ Մի վայրկյան, հոպպա, հա, աշխատեց ժողովուրդ։ Շատ թեթև է ինքը, շատ թեթև է, ոնց որ թուղթ լինի։ Լույսեր է վառվում։ Ոնց հասկանում եմ, վերև ես 4 կնոպկան մենակ լույս են վառում ու նույն ձև։ Սա ինչ որ երևի կարող է ժամերը փոխի։ Բուդիլնիկը, հա, ինչ որ բան։ Վերջ։ Համ նաչնիկ է ինքը, համ նաչնիկը, համ էլ ժամացույցը։ Էլի հետաքրքիր բան է, չեմ կարծում թանկ բան լինի ինքը։ Չեմ կարծում։ Գինը գիտենք սրա։ Գիտենք սրա գինը ինչքան է։ Նույնը, 30 եվրո, ժողովուրդ, ուրեմն որ գրել են, ուրեմն ինչ-որ մի բան կա։ Իսկ իմ գրիչը ո՞ւր է։ Իմ գրիչը ո՞ւր է։ Ո՞ւր դրեց իմ գրիչը։ Գրիչը գտանք, ժողովուրդ ջան։ Շատ դժվարությամբ, մեծ դժվարությամբ, բայց գտանք։ Так, ուրեմն այստեղ ինչ ավելացրեցինք, 29 եվրո այդ ժամացույցն էր, ընդհանուր գինը եղավ 241 եվրո։ 241 եվրո ընդհանուր գինը, այս արկղի։ Արկղ առել ենք 120 եվրո, ճիշտ է, ճիշտ եմ հիշում։ Արկղ առել ենք 120 եվրոյով, ընդհանուր գինը 241։ Համարյա երկու անգամ ավելի։ Լավ, վերջացրեցինք։ Այսօր մի վայրկյան, ստեղ ինձ հուշում են, որ ստա ինչ-որ, չի աշխատում, ժողովուրդ։ Չի աշխատում, իրոք չի աշխատում, որովհետև նայեք, նախ ինքը ոչ մի բան չփոխեց, ոչ ջերմաստիճանը փոխեց, ոչ ինչ-որ բան։ Երկրորդը, իր վենտիլյատորը տենց էլ չաշխատեց։ Լույսը վառվում է, բայց նայեք, շարժում է մեջը, գնում գալիս է, բայց չի աշխատում։ Ինձ թվում է, վենտիլյատորը նաև կեղտոտ է մեջը, ինձ թվում է ինքը օգտագործած է ու լավ օգտագործած է, բայց կարծում եմ, որ մաքրվի մեջը, որովհետև նայեք, շարժվում է, բայց այսպես թեթև շարժում է, գնում գալիս է անդադ, բայց մինչև չի գնում, ինձ թվում է ինչ-որ կեղտոտ է դրա համար։ Լավ, սա հաշվենք, որ չի աշխատում, հաշվենք, որ չի աշխատում։ Սրա գինը ինչքան էր, գիշեք։ Սրա գինը 20 եվրո էր, չէ՞ ոնց որ։ Մի խոսքով, սրա գինը կհանենք հանած 30 քանիսը 33-ն էր ուրեմն։ 33 էր։ Սրա գինը 33 էր, հա։ Գրիչը գտանք, ժողովուրդ ջան։ Շատ դժվարությամբ, մեծ դժվարությամբ, բայց գտանք։ Так, ուրեմն այստեղ ինչ ավելացրեցինք, 29 եվրո այդ ժամացույցն էր, ընդհանուր գինը եղավ 241 եվրո։ 241 եվրո ընդհանուր գինը, այս արկղի։ Արկղ առել ենք 120 եվրո, ճիշտ է, ճիշտ եմ հիշում։ Արկղ առել ենք 120 եվրոյով, ընդհանուր գինը 241։ Համարյա երկու անգամ ավելի։ Լավ, վերջացրեցինք։ Այսօր մի վայրկյան, ստեղ ինձ հուշում են, որ ստա ինչ-որ, չի աշխատում, ժողովուրդ։ Չի աշխատում, իրոք չի աշխատում, որովհետև նայեք, նախ ինքը ոչ մի բան չփոխեց, ոչ ջերմաստիճանը փոխեց, ոչ ինչ-որ բան։ Երկրորդը, իր վենտիլյատորը տենց էլ չաշխատեց։ Լույսը վառվում է, բայց նայեք, շարժում է մեջը, գնում գալիս է, բայց չի աշխատում։ Ինձ թվում է, վենտիլյատորը նաև կեղտոտ է մեջը, ինձ թվում է ինքը օգտագործած է ու լավ օգտագործած է, բայց կարծում եմ, որ մաքրվի մեջը, որովհետև նայեք, շարժվում է, բայց այսպես թեթև շարժում է, գնում գալիս է անդադ, բայց մինչև չի գնում, ինձ թվում է ինչ-որ կեղտոտ է դրա համար։ Լավ, սա հաշվենք, որ չի աշխատում, հաշվենք, որ չի աշխատում։ Սրա գինը ինչքան էր, գիշեք։ Սրա գինը 20 եվրո էր, չէ՞ ոնց որ։ Մի խոսքով, սրա գինը կհանենք հանած 30 քանիսը 33-ն էր ուրեմն։ 33 էր։ Սրա գինը 33 էր, հա։ Նայեք, ուրեմն ժողովուրդ, հանել ենք ապրանքների կեսը, 241 եվրո է բռնել, որից 33 եվրոն հանում ենք, ստեղ մնում է 208 եվրո։ Ասում է 208 եվրո։ Գրիչը փոխեցինք, ուրիշ գույն եղավ։ 3 եվրո սառնարանի։ Սառնարանը լավ չաշխատեց, 208 եվրո եղավ։ Չգիտեմ հիմ պատճառը ինչն է սառնարանի, վերանորոգել կլինի թե չէ, փոքր սառնարանի, բայց ինքը լավ չաշխատեց, իր վենտիլյատորը չաշխատեց, այսինքն լավ, 208 եվրո։ Հիմի հանենք, շարունակենք, հանենք, տենենք ինչ կա, ինչ մնաց տեղ։ Սա հանենք, սա ինչ որ սենց ծանր երկաթից բան է եղում։ Օպա։ Բաներ, հա, ինչ որ թխվածքներ սարքելու, թխվածքներ սարքելու, հա, նայեք, սենց սա բացվում է, սա տակից դուրս է գալիս, հա, տակից դուրս է գալիս, հա, սենց, նայեք, տակից դուրս է գալիս, մեջը, լավ, օքեյ, քանի հատ է ստեղ, փակում եք, քանի հատ է մեջը, 4 հատ, տարբեր չափսերի, 4 հատ, 4 հատ, այս ապրանքից է։ Ծանր է ինքը, լավ, մետաղ ինչ է, ես չգիտեմ ինչ մետաղ է, մետաղի մասին բան չկա, բայց երևի հատուկ դուխովկաների բանի համար է, էլի։ Ծանր բան է, լավ։ Սա վնասված է, հա, ստեղ նայեք, ստեղ վնասված է մի քիչ, այս մասը։ Կարող է դրա համար էլ վերադարձրել են ապրանքը։ Ստեղ վնասված տեղ ունի։ Լավ, ինչքան է։ Գինը ինչքան է սրա։ Մենք նայում ենք, չենք գտնում ոնց որ նման բան կա, ինչ որ նույնն է, նույն։ 31 եվրո։ Գնացինք։ Գումարում ենք սրան 31 եվրո։ Տեղափոխեցինք, սա երևի նրա համար է, որ չկպնի, հա, տակը։ Երևի դուք ավելի լավ կիմանաք։ Տեղավորեցինք, անցանք առաջ։ Հա, սենց դնենք։ Սենց դնենք ստեղ։ Так, հաջորդ ապրանքը։ Նայեք, մանր-մունր ապրանքներ կա, այս մանրները հանեմ, սենց միասին ցույց տանք, ուրեմն նայեք։ Սա ինչ որ USB գլխիկ է, նայեք, USB գլխիկ է, փոքր մասը։ Այս դնենք ստեղ։ Ու սենց ստուգեմ, սրա մեջ ինչ կլինի, ինչ է սա մտածում, գրիչ է, հա։ Չէ, գրիչ չի։ Հաստատ գրիչ չի։ Ինչ որ ֆիլտր է, հա, ինչ որ մի բան է։ Ֆիլտրի նման բան է։ Հա, նկարում եք սա, նկարի, ես մյուսն էլ բացեմ, եթե մյուսն էլ նույնը կլինի, չնայած անիմաստ է բացել։ Ինչ որ ֆիլտր է, ինչ որ փոքր մասա։ Չգիտեմ, ես մենակ պատվիրողը կհասկանա ինչ է։ Լավ, ես գնանք տեղը տեղավորենք, մինչև նկարը կլինի, կհասկանանք։ USB գլխիկի գինը մոտորապես իմացանք ինչ էր։ Երկու հատ է սրանից։ Այստեղից այս մեկը։ Տեսեք, սա ուրեմն այս ռոբոտ պիլասոսների ֆիլտրերից է, նայեք։ Արժեքը 7 եվրո։ 4 իրար հետ։ 6։ 6, 6 եվրո։ Չէ, 6 իրար հետ։ Հասկացանք, 6 իրար հետ 7 եվրո։ Լավ, չկա ստեղ, կորցրեցի, չկարողացա գտնեմ, բայց 7 եվրո է մի խոսքով։ 7 եվրո, դες փոքրը չենք նայում, փոքրը ինչ արժի։ Վերջ, լավ։ 7 եվրո էր, կորցրեցինք, կորցրեցինք։ Так, օպա։ Շատ մեծ ադյալ, հա, շատ մեծ։ Ծածկոց, հա։ Չգիտեմ, մետրը թուղթ չունի, ինչ որ բան չունի, հիմի չենք կարող հաշվենք, բայց լավ մեծ է։ Երկու տեղանոց մահճակալի համար ծածկոց է։ Չէ, էս ծալեցինք, ծածկոցը դրեցինք տեղը։ Այս ձմեռային են, չէ՞ սրանք։ Այսինքն ձմեռային ամառային կապ չունի, մարտիրի վրա չի գցում։ Լավ, անցանք առաջ։ Այս հետաքրքիր բան ենք գտել ինչ որ։ Ծածկոցի գինը, ժողովուրդ, մոռացանք։ Ծածկոցի գինը, նայեք։ Ծածկոցի գինը 24 եվրո։ Ու 25 եվրո։ 25 եվրո։ Այստեղ մի քիչ ուրիշ գին է, բայց ինչ որ է։ Ասանք սրան։ Ինչ որ փեջ է, պլիտա է, չգիտեմ, տաքացնող բան է կամ ինչ որ պլիտա երևի վրեն ինչ որ բան ես կարող հա տաքացնես, երևի բնության մեջ օգտագործելու համար ինչ որ տես բան է, հա։ Հենց հեսա հանենք։ Այս մեկ մերեն։ Այս ինչ է կապել։ Դժվար է դուրս գալ այստեղ։ Նմանը մերեն ֆուջիկաները հիշում եք, 90-ականներին օգտագործում են։ Ֆուջիկաներ, ֆուջիկաների նման բան է։ Լավ, ստեղ ինչ է կատարվում, ուրեմն ստեղ սենց է դրվում ըստ նկարի, փայտը, նայեք, այս երկու ձևի կարանք օգտագործենք այս, ուրեմն առաջի ձևը սենց է, որ ինչ որ փայտեր է վառվում, տես բնության մեջ է փայտերը վառվում է, դնում ես վրեն, ինքը տաքացվում է, դու վրեն ինչ որ բան դնում ես ու տաքացնում ես, դե ոնց է, ոնց է, իհարկե, չգիտեմ, սա ոնց է միանում, բայց, հա, սենց, հա, ինչ որ սենց, սենց, հա, սենց, բայց դե մի քիչ ավելի բան լինի, որ բռնի, երևի մի քիչ ֆիզիկ լինի, որ բռնի, այս սենց բռնում եք, ժողովուրդ, այս սենց, ոչ թե սենց, սենց բռնելու համար, այս սենց բռնելու համար, որ չվառվեք։ Այսինքն ու դնում եք կրակի վրա։ Երկրորդ տարբերակը նկարի մեջ է, նայեք։ Երկրորդ տարբերակը կարաք հենց սենց միանգամից գազի վրա դնեք։ Նայեք, գազի վրա դնում եք, տաքանում, բայց այս դեպքում իմաստը որն է, եթե գազի վրա կարաք ինչ-որ բան դնեք, իմաստը որն է սրա վրա, կարող է սենց ավելի լավ է տաքանում։ Ես չգիտեմ, բայց բնության մեջ ամենայն դեպս ավելի խելքի մոտ է սա օգտագործելը, մի խոսքով, այսպես պինցետով վերցնում եք, իրա պինցետներով ու դնում եք, ու դնում եք հետ։ Այս է դրեցինք, տեղավորեցինք, անցանք առաջ։ Դրեցինք, գնաց։ Անցանք առաջ։ Սրա գինը ինչքան էր։ 20 եվրո։ 20 եվրո։ Գինը մոռացանք գրենք, 20 եվրո։ Всё։ Տեղավորեցինք ստեղ։ Հաջորդ ապրանքը, հաջորդ ապրանքը։ Մենք գնալով հետաքրքրանում են ապրանք, մեր դանակուրը։ Լավ, փորձենք սենց բացենք։ Լավ, դանակը այս է։ Լույսերը, նայեք ինչ հետաքրքիր լույսերը։ Ես ուզում եմ այս լույսերը միացնեմ։ Արևային բաներ ունի ինքը, մարտկոց ունի, որ արևային տարբերակով տաքանա, բայց ոնց ենք միացնում իրան, մի վայրկյան։ Ոնց ենք միացնում իրան։ Ուր է իրա։ Ուր է իրա միացնելու տեղերը։ Հոպ։ Միացավ։ Ինչին կպա։ Ստեղից է, լավ։ Հա։ Մի վայրկյան։ Չի լինում։ Նայեք, հասկացաք, ժողովուրդ ջան, երկար ման գալուց հետո, նայեք, սեղմում ես, այսպես ձեռդ պահում ես, ուր է։ Սեղմում ես, ձեռդ սեղմում ես, կողքին էլ եմ սեղմում, հա։ Ահա։ Всё։ Էս էր, սեղմեցինք, սեղմում ես սա, ձեռդ պահում ես, հանցիր։ Սեք։ Աստիճաններ ունի, նայ։ Տարբեր ձևի, տարբեր ֆորմաներ ունի։ Всё։ Всё, էս էր։ Բայց ունի, հələ դեռ ունի, նայ։ Լավ, վերջ։ Այս էր։ Всё, տեղավորեցինք, ես հասկացանք։ Շատ լավ բաներ է։ Շատ հետաքրքիր բան է։ Հələ դեն մեքենայի մեջ։ Լավ, ինչքան է սրա գինը։ 8 եվրո։ 8 եվրո։ 8 եվրո, գրեցինք 8 եվրո, միկրոֆոնն գնում է արդեն, միկրոֆոնի տեղը փոխեցինք, անցանք առաջ, հանեցինք հաջորդ ապրանքը, ինչ է ստեղ կատարվում, ուրեմն ինչ է թղթերը, հա, սուրճի համար, հա, բացատ ֆիլտր է սուրճի, լցնում ես մեջը, սուրճը ֆիլտրվում է, թափվում է բաժակի մեջ, հա, ճիշտ հասկացա՞։ Ապարատի համար։ Ապարատի համար, բայց որ ապարատի համար է, լավ, ինչ որ է, ես չեմ օգտագործել, չգիտեմ, ապարատի համար է։ 100 հատ կա մեջը, 100 հատ թուղթ կա։ Մի խոսքով։ Դրեցինք ապարատի մեջ, տեղավորեցինք, ինչքան է սրա գինը։ Ուրա։ 3 եվրո։ Սա իրերի հետ 3 եվրո եղավ։ Անցանք առաջ։ Անցանք առաջ, այս պետք է բացվի։ Պետք է բացվի, հասկանանք մեջ ինչ է։ Так։ Ահա։ Ինչ ասա։ Խորովածի համար էլի։ Ոնց հասկացանք։ Ձեթի համար։ Ձեթի համար, այո։ Ձեթի համար բացվում է, ձեթը լցվում է։ Լավ բան է։ Ձեթը լցվեց։ Ու միանգամից մսի վրա։ Լուսանկարի մեջ կտենանք ինքը արդեն ավելի լավ ոնց է պատկերված, ինչ է անում, ոնց է օգտագործվում, ոնց է նկարում, նկար ունենք։ Ոնց ասեմ։ Ուրեմն հասկացանք ինչ է։ Սա աերոգրիլի հարմարանքներ են, որ միշտ ձեթ է լցվում եւ դրվում է աերոգրիլի մեջ։ Լավ, սա ուրեմն պաուզա ես նկարում, այսինքն ես պիտի շարունակեի։ Սա ուրեմն աերոգրիլի համար է, դրվում է աերոգրիլի մեջ, ինչ որ մեջը բան է դրվում ու տապակվում է։ Իսկ սրանք հավի թևիկներ են կամ չգիտեմ ինչ որ նրբ երշիկներ, հագցում են, սրանք ոնց որ շշեր լինի, մաղալի շշեր ու հենց սենց դրվում է սեղանի վրա։ Հեսա նկարի մեջ կտենաք ավելի պարզ կլինի։ Նկարում ենք։ Նկարի մեջ նայենք։ Իզուր արեցինք, հա։ Նայեք։ Նայեք, այսինքն դրվում է սեղանի շշերի վրա հագցրած։ Իսկ գինը ինչքան է։ 14 եվրո։ Так, ես էլ գրեցինք 14 եվրո։ Ու տարանք։ Անցանք առաջ։ Հաջորդը ինչ ա ստեղ։ Ինչ ա ստեղ, բացենք։ Համակող բացենք։ Ինչ որ, սրանից մենք ունեցել ենք։ Չէ՞։ Սրանից էր, չէ՞։ Եվ ունենք։ Եվ ունենք։ Սրանից էլ ուրիշ, մի քիչ ուրիշ ձև է, բայց նույն բանն է, էլի սրճեփ է։ Սրճեփ է, էլի իր հարմարանքներով։ Ոնց է լինում, որ ես ինչ քանդել չեմ կամ հավաքել։ Ինչն է պատճառը, հա, վсё։ Վсё։ Հավաքեցինք։ Վсё, սրա գին ունենք 27 եվրո։ 27 եվրո։ Վсё։ Ես դեմ ստեղ։ Անցնենք հաջորդ ապրանքին։ Բան չմնաց, մնաց 3 ապրանք, 3 տեսակի բան։ Так, ես պետք է բացենք։ Ես չգիտեմ, նկարից էլ չեմ կարող հասկանանք ինչ է, բայց բացենք։ Ֆիլտր է էլի ժողովուրդ, ինչ որ բանի ֆիլտր է։ Նայեք, սա հանենք, ասենք մեկը 3 հատ ֆիլտր է։ Ինչի համար է, չգիտենք։ Կա նկարը սրա։ Ունենք։ Բայց ինչի համար է։ Ասպիրատորը, բանի։ Պիլիսոսի համար է։ Պիլիսոսի համար է 11 եվրո։ Այսինք անցանք առաջ։ Ես էլ իր հետ։ Փոքր բան կա։ Օճառաման է։ Ճիշտ է։ Պատենք գցում ենք, օճառ ենք դնում վրենք, ամեն չգիտեմ, ինչ-որ ուրիշ բանի համար կարա ծառայի։ Մեկը երկաթ է, պլաստմասա չէ, երկաթ է։ Հիմա գինն է կիմանանք սրա։ Ինչքան է գինը։ 7 եվրո, 8 եվրո։ Ասել 8 եվրո։ Տեղափոխեցինք։ Օպա։ Աղբար կղ։ Ստում ասա պետք չի բացել ժողովուրդ։ Չաշխատող բան չի լինում։ Սրա վրա սովորական աղբար կղ է։ Սեղմում ես ամանը բացվում է եւ այլն եւ այլն։ Թեթև հասարակ աղբար կղ է։ Ունենք գին։ 23 եվրո։ Всё, 23 եվրո սա։ Մնաց մեզ մի բան ժողովուրդ։ Օպա։ Այս ինչ է։ Ինչ որ հաստ է մի տեսակ։ Հենց սպիտակեղեն է։ Սովորական սպիտակեղեն է։ Ինձ ասում է, որ սովորական սպիտակեղեն է կամ ինչ որ նայեք, չէ, նայեք ինքը ձևավոր է ինչ որ, հա, ինչ որ մատրասի վրա է գցվում կամ ինչ որ, հա, ինչ որ մի խոսքով անկողնային պարագայ է, ճիշտ է։ Վերջ, հիմա սրա գինն էլ կիմանանք։ Օ, չէ, վերջ չի, բան ունենք, մենք էլի բան ունենք։ Սա չէր երևում, քանի որ սրա գույնին է ժողովուրդ, չէր երևում։ Այս ինչ է։ Այս ինչ է։ Էս Էս բաղնիքի, հա։ Բաղնիքի վարագույրը։ Դե ինչ է։ Ինչ է սա։ Նկար չկա ոչ մի ձև։ Նայ, կարող է վրանային ինչ-որ բան լինի, որտեղ սրանք երևի հողի մեջ են։ Հողի մեջ են խրվում սրանք, նայեք։ Դրա համար կարող է ինչ-որ ինձ թվում է, էլի, որ վրանային ինչ-որ մի բան լինի։ Ինքը կլյոնկա է, ասենք։ Անդրեշ նայ, կա նկար։ Հա, դի նկար նայ։ Հա, ծովի սրանք խրվում է ավազի մեջ, որ քամին չտանի, լավ բան է։ Ավազ վրան չի մնա, հեշտ ավազը դուրս կգա։ Գինը 8 եվրո։ Всё։ 8 եվրո։ Այ հիմա արդեն վերջ։ Սրանք էլ ավազի մեջ խրելու համար։ Վերջ, ժողովուրդ ջան, մի հատ հաշվենք դրանք ընդհանուր գինը ինչ կազմեց ու ձեզ ասենք։ Ժողովուրդ, ընդհանուր 27 կտոր ապրանք կար, 27 կտոր ապրանք, ինքնարժեքը Amazon-ում 400 եվրո է, այսքան ապրանքի ինքնարժեքը 400 եվրո է։ Սա մենք առել ենք 120 եվրոյով։ Այսինքն մի կտորի արժեքը գալիս է 120 եվրոյով, եթե առնում եք, մի կտորի արժեքը գալիս է մոտավորապես 5 եվրո։ Եթե մարդիկ կլինեն Վալենսիայում, Վալենսիայի մոտ ապրող, կցանկանան գնել, նույն գնով, ասենք կգանք, կվերցնենք։ Այսօր այսքանը, կհանդիպենք հաջորդ անգամ, հաջողություն։